Ձեր ծողոզի սորոգ այդ է հոր սողին, և համեն այն վտանգից աբրեցո, և ողոր միա, հաներ է բուհոյ թշնամույն, և ի գաղնին է դիտվան սագին պահյա, և ողոր միա, պրգյա հազիսի հանցանած մեղացի մոս, և նորոքյալիս հոգով գիտության, և ողոր միա, Սու մեղացի մոզի սարը կոցե հորը հեսնավա պետ բարի, շնորյա ինձ նավա անգի հիսայն ամեն ահակա, խորըք պատրանած իսկ որուսան է նայլ դու նավա պետ բարի, շնորյա ինձ նավա անգի հիսայն ամեն ահակա, որ մի այն իշխան տես տողուրս մեզ և ես աղաչ եմ ասկեզ, Տեր թող ինձ զմեղցի իմ հայրամեն ակա։ Մեր ձյալ է որ գալով քոդ է լուծայնի հաղոթից իմոս, որ գարթան սարքես և ողոր միա։ Բանից իմոս ունգնդիր թե և իմի տաս աղաչանս իմ զարավոտուս, որ գարթան սարքես և ողոր միա։ Որոնք ու միաս է մի խորս չարյա, սուրբս հոգիտ քո առաքյա առիս, որ գարթան սարքես, և ողոր միա, ողոր միա ինձ աստվածի քեզ, մի այն ու մի առավել լվազիս, իտմ ու անցանած աղբիլ բժշկության, և ողոր միա, հարենը պրկյազիս, որ հոգվոց եմ ավնոց ունիս իշխանություն, Եվ որ միա։ Հիրավորյալ հանցանուկ ազդի մարքես տել, համբարսի զասիմ, թող ինձ ասմերսի մի այն բարեգութ, Եվ որ միա ինձ աստված ասմեցի որ մությանքում, գործանյազիս չարագոս թշնամի, և կամի իսպարզիս որսալ, Հայրը բարեգութ, բժշկյած վիրավորյած, Եվ որ միա ինձ աստված ասմեցի որ մությանքում, Անդունդըք մեղաս պաշարեց ինձ իս, զիբազում ենք հանզավաս սողու, արքես թե հեր պաղաթին, պրգյայի վետանգես և ողոր միա ինձ աստված, ըստ մեծի ողոր մությանքու։ Զանապականս հոգևոր, զգանձն հապականած ու կենց աղը սախեցի, այլ արքես մի այն պաղաթին, բարեր ար պրգիշնայայի մեղության ծարած, սանքոքվո իմոք հակտեցի, և եղել անբարունակ որ, Այլ արքեզ մի այն պատին բարեր արպրգիշնայայի մեղության ծարան։ Ոստականց եղե որպես արբավենի պտխագույս որպես իթենի։ Այլ անի շաչար են անոխակար պրգիշնայայի մեղության ծարան։ Անտանելու հին տաղավար բարցողի հիսես բարցողին, որցն հազաստված մալնով դան մարմնա բարցն ու դնհոր, բարե խոսյա հավասը մեր աստվածածի Մարիամ հարքոր և որդո և ոգմի սրպով, որ բարե սահարի հարպուն և ոչկի զարս մորենվույն, այլ ետուս հացն գենած, կերակ ուր բաննա որած, Բարե խոսյա հար Քրիստոս ջնջիրս գիր մեղաս մերոս։ Այմ եմ իշտ և ագիտյան սավիտենից ամեն, սկենթանագի իրանարած ընողի քո, արկան եմ կարաչի անոխակալ տերությանը տքո, հոր ժամկած պարոք հորդատելս թշնամին խաչի քո, ներյա հանցանած մերոս բարե խոսությա, Մոր քո եւ կուսի աղաչ եմ կսկես տեր, պահպանյաս մեզ ընդովանյա, աղաչի քոսոր։ Հույս կենթանության, հույս եւ ապավեն փրկության, Տեր Իսուս փրկիչ փրկյա եւ փարատեցոս ծավսան ձինեմով, Մարդասեր Տեր վասն սրբուանատի մար քո եւ կուսի, Եվ ասլ խաչիքո պատվականի ընկար զաղաչանս մեր և կեցոզ։